I'm glad to see you. Դուք հայկական վիրտուալ համալսարանում եք։ Այստեղ հայ ու հայկականի մասին մի քանի լեզուներով են խոսում։ Hola Fabio, ¿cómo estás? Նպատակը աշխարհում շատերին հասկանալի ու մոտ լինելն է։ Մենք այնտեղ ենք, որտեղ համակարգիչ եւ ինտերնետ կա։ Հայկական վիրտուալ համալսարանը դասընթացներն առաջարկում է մուլտիմեդիա միջոցներով։ Խոշոր քեդերը, Արաքս, Երաշխ, հաջախ գոչված է նաև Մայր քեդ։ Նարինջ, Գիդրոն, Սուրճ, La culture architecturale à l'époque du néolithique et de l'énéolithique, 8e, 4e millénaire avant Jésus-Christ. Երևանի պետական համալսարանում համադրվում են յուրաքանչյուր դասի բովանդակությունը, ձայնը, պատկերը, թարգմանությունը, իսկ պատրաստի տեքստն ուսանողներին են ներկայացնում օնլայն ուսուցիչները։ Ընդհանուր առմամբ բոլոր ուսանողները բավականին ոգևորված են եւ շատ ուրախ են, որ ի վերջո ունեն նման հնարավորություն, եւ հատկապես այն պայմաններում, որ դասերին կարող են ընդգրել իրենց նախընտրած վայրին, իրենց նախընտրած տեղում, անգամ տանից։ Ուսանողները գովասանքի բազմաթիվ խոսքեր են հայտնում։ Իմ վերաբերմունքը դրական է. Շատ շնորհակալ են հայկական վիրտուալ համալսարանին եւ հայկական բարեգործական ընդհանուր միությանը, որ հնարավորություն տվեցին մեզ կապվել մեր անցյալի հետ, ասում է ուսանող Ջորջ Տաբակյանը։ Ես ապրում եմ մի քաղաքում, որտեղ հայերեն սովորելու հնարավորություն չկա։ Այս տեսանկյունից օնլայն կրթությունն ինձ շատ է օգնում, գրում է 61-ամյա Ժակ Հակոբյանը Ֆրանսիայից։ Մեր երկրորդ ուսումնական շրջանի ուսանողները իրականում մեր մասին արդեն լսել էին առաջի ուսումնական մասի ուսանողներից, որոնք շատ գոհ էին մեր դասընթացներից։ Մենք այսօրվա մեր դասընթացները գուտանք 3 մեծ բաժիններու մեջ, լեզվի, բադմության և մշակույթի, ուրեմն դա պետզակի ներգան ասոնք ընտլայնելու, ավելի զարգացնելու, և ինչպես նաև լեզուն, դասընթացքի լեզուն, որ այսօր մենք զադածենք 6 մայր լեզուներ սկսելու համար, այդ 6 լեզուները, որոնք են ֆրանսերեն, անգլերեն, սպաներեն, ռուսերեն և մեր երկու հայրենի ջուրերը, արևմտյան հայրենի, ասոնց վրա պիտի ավելցնենք ևս լեզուներ, և դարբեր երկիրների, դարբեր համայնքների խնդրանքներ կան, որ իրենց էլ լեզուները օգտագործեն այս համալսարանի մեջ։ Այսօր հայկական վիրտուալ համալսարանի միջոցով հայկական կրթություն են ստանում աշխարհի տարբեր ծայրերում։ Համալսարանի նշանաբանն է հայկական կրթություն միշտ և ամենուր։ Բոլորս այստեղ անելիք ունենք։ Իմ շատ սիրելի բարեկամներ, գիտեք, ընդամենը մի կես ժամ իրարը չհանդիպեցինք, անկեղծ ասած արդեն կարոտել եմ սիրելի հայրենակիցներ, չնայած որքան էլ իրար տեսնենք, մի րոպե էլ ոչ տեսնենք, պետք է կարոտենք, ամենակարևորը դա է։ Գիտեք, ինչ ընդհանրապես ձեզանից շատ շատերը հիմա նայելով կադրեր, որոնք որ առաջի անգամ են նայում և որոնք որ չեն եղել Հայաստանում, կմտածեն, որ այսենք Հայաստանում մեր հայրենակիցներն են ապրում, Հայաստանը մի քիչ ետամնացել, մի տեսակ դեր 19-րդ կամ 20-րդ դարում, թվացյալ կարծիքա դա սիրելի բարեկամներ, որովհետև այսօր Հայաստանում կան բաներ, որոնք որ շարժում են 21-րդ դարին հավասար։ Եվ մեզանից է կախված, որքան շուտ մենք կարողանանք շենացնել մեր Հայաստանը, այնքան շուտ մենք կարող ենք բոլորս միասին ձեռքի տված քայլել։ Իհարկե շատ բաներ դեռ կան Հայաստանում, որ պետք է սովորենք արևմուտքից։ Մեր հայրենակիցներից, որոնք ապրում են շատ բարեկեցիկ երկրներում։ Իհարկե շատ բաներ կան, որ ձեր խորհրդի կարիքը այսօր կա Հայաստանում, բայց այ հիմա միասին կառուցելով մեր երկիրը, դա մեզ էլ ավելի է մոտեցնում, որովհետև ընդհանրապես շինարարը շինարարին շատ լավ է հասկանում, որովհետև միասին քարը բարձրացնելով, դնելով մյուս քարի վրա, այ ամենամեծ խնդիրը, որ այսօր մենք կարող ենք անել։ Եվ մեզ միացան ևս մեր հայրենակիցներից իրենց շատ խոշոր ներդրումով այսօրվա օրվա մեջ, կուզեի նշել այդ մարդկանց, Մեջլումյան Վալերա 200,000 դոլար, Պետրոսյան Նորիկ 150,000 դոլար և Ալեքյան Աղասի 50,000 դոլար։ Այդ մարդիկ մոտեցնում են, նմանատիպ մարդիկ, և դուք իհարկե սիրելի հայրենակիցներ մոտեցնում եք այն օրը, երբ Հայաստանը կարող է արդեն ասի, ես այսօր 21-րդ դարի երկիր եմ և բոլոր այդ համահունչ քայլեր եմ անում։ Եվ այդ քայլերը մոտեցնում են այն մարդիկ, հենց այն մարդը, որը հիմա կանգնածային կողքը իր կազմակերպությունով, իր ընձեռնած աշխատանքով, որը որ այ ոչ թե արդեն խոսքը գնում արդեն ոչ միայն 21-րդ, կարծում եմ արդեն 22-րդ դարի մասին, որտեղ վերջապես մենք Հայաստանը այսօր կա
Armenian Virtual College. Մի հատ պատկերացեք ինչա, մի քիչ առաջ դուք տեսաք շատ փոքրիկ տեսահոլովակը, որը ցույց է տալիս այդ աշխատանքի չնչին մասը, իսկ ավելի խոշորը, կգաք Հայաստան, ինքներդ կտեսնեք այն Հայաստան, որը հենց այսօր ձերիս կողնությամբ կառուցվում է։ Ես ձեզ ողջունում եմ։ Շնորհակալ եմ։ Ասեք, խնդրում եմ, պարոն Զորյան, այ ինչ որտեղից այս ակեց այդ միտքը, որ պետք է Հայաստանում լինի virtual college։ Կապը անե որ հայկական գործությունը կամ հայեցի գործության անհրաժեշտությունը գա ամենտեղ, լահայրենիքի մեջ, լասպյուկի մեջ։ Եվ այդիկա հասնելու ամեն անհատի միակ ձևը ինտերնետով հասնելն է, on-line միջոցներով հասնելն է։ Ուրեմն դա ստեղծեցինք Հայաստանի մեջ, հայկական փայտակոցական ընտանեկան ծրագիրն է։ Այո։ Ստեղծեցինք ասկե երկու տարի առաջ աշխատանքը, եւ հիմա արդեն կոզոն է, ինչպես տեսակ վիդեոյեն, եւ նպատակը ինչպես ամեն հայեցի գործության հաստատություն, աբահովել է գործությունը, այսինքն դերեկությունը, եւ աբահովել է գաբը անցյալ միջև, ուսանողներու եւ ուսուցիչներու միջև։ Հիմա մի փոքր խնդրանք ունեմ ձեզ։ Քանի որ մեզ հիմա նայում են նաեւ մեր հայ ուսանողները, որոնք բնակվում են Եվրոպայում, եւ միգուցե հայերեն դեր այդքան լավ չգիտեն, իսկ իմանան ձեր միջոցով, այն նրանց անգլերեն բացատրեիք, ինչ եք դուք նախաձեռնել, որ մարդիկ կարողանային դրան մասնակցել։ Սիրով, the purpose of this Armenian virtual college is to provide education and to provide social networking between individuals. Any individual who wants to know about Armenian history, culture or language has the ability through the internet to reach Armenian virtual college and be a part of this network. And this network is quite wide, it reaches any individual anywhere. So, in addition, it provides this education in six different languages. In Russian, in Russian, Russian, English, in Spanish, as well as our two Armenian branches, Eastern and Western. Հայերեններով, արևելա եւ արևմտա հայերեն։ Ցանկացած տեղեկություն այս վեց լեզուներով կարելի է ստանալ։ Այս բոլորի մոտ հարցնեմ, այսօրվա ձեր գալու նպատակը, իհարկե քոլեջի մասին պատմեցիք, դա արդեն բավականին մեծ քայլ է, այն ինչ որ այսօր կա Հայաստանում, բայց նաեւ կարծում եմ ունեք մի այլ նպատակ։ Այո, մեր այս անվադագը միանալն է հիմնադրամին, մեր շուշիի երդասատները գաբելու մնացած մեր բոլոր հայության հետ։ Ուրեմն մեր ասքին գաբելու համար մենք մտադրված ենք, ուրեմն շուշիի բոլոր երկրորդական վարժարաններում մեջը հաստատել Armenian Virtual College-ի satellite-ներ, գետոններ, ուր կոմպյուտերով, արակ գաբով եւ Virtual College-ի պերած հնարավորություններով Գաբել այդ երդասատները մեր միջազգային բոլոր մյուս հայ երդասատներուն հետ։ Փաստորեն դուք անելու եք այն, ինչի մասին ես ասում եմ, մի գուցե այսօր Հայաստանում դեռ չկա, բայց արագ քայլերով գնում ենք առաջ։ Ճիշտ։ Գիտեք ինչ, ընդհանրապես հայ բարեգործական ընդհանուր միության առած աշխատանքը բավականին մեծ է եւ մշտական մասնակցությունը Հայաստան հիմնադրամին այսօր նաեւ այսպիսի աշխատանքով, որովհետեւ ոչ միշտ միայն պարզ գումարը օգնում քարը քարի վրա դնելուն, սա էլ մի մեծ քարը, որը դուք եւ ձեր օգնությամբ այսօր բոլորս դնում ենք։ Շուշվա երեխաները, որոնք այսօր գնում են դպրոց, արդեն կունենան հնարավորություն իրենց բոլոր հայրենակիցների հետ եւ հասակակիցների հետ շփվել աշխարհում։ Շատ շնորհակալ եմ։ Մերսի ցեզի։ Բարով եք եկել եւ իհարկե միշտ էլ ուրախ ենք տեսնել մեր հայրենակիցներին, որոնք քայլ առաջ են տանում Հայաստանը մեր կողքին։ Այսպես էլի բարեկամներ, այսպեսի լավ մարդիկ են մեր կողքը ապրում, եւ ես շատ եմ ուզում, որպեսզի այսօրվա մեր եթերը նաեւ նախապայման է, որպեսզի իրար ճանաչենք, ավելի շատ իրար ձերք մեկնենք։ Իհարկե միգուցե այսօր որևէ երիտասարդ նստած Իսպանիայում չգիտեր էս ամենին, բայց հիմա իմացավ, կդառնա քոլեջի մասնակից, կդառնա ձեր ուսանողը, կսովորի հայերեն եւ մյուս տարի էլ ավելի ակտիվ կմասնակցի Հայաստանի շինությանը։ Ինչով զբաղված եք դուք հիմա ու որպեսզի ձեզ չխանգարենք, պարոն Զորյան հետ գնացեք եւ մասնակցեք։ Շնորհակալություն։